Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Զարգացում Արևելյան Հայաստանի մտայնության մեջ, Արցախի մեջ մեկուսացման մեջ գտնվող 9 քաղաքացիներու մոտ կորոնավարակային ախտանիշներ չկան։ Գվերանորոգվի ջովախքի կարտիկան Փավրաջանաբարի անավարտ մասը, Հայաստանի մեջ հաստատվել է կորոնավարակի 29 նոր թեփք։ Թուրքիան գշարունակ ամրապնդվիլ Իդլիբի մեջ, Խարպերթի մեջ խետագան թարաշրջանի արձանիկ մարգրավվեր է։ Կամերային երաժշտության գետրոնը Սուրբ Հարության դոնին արձանց կներկայացնե Կոմիդասի Բերլինյան բադարակը։ Ապրիլի 24-ի հետ մեկնել Մոդենա հայերութեմ կատարված ցեղասպանության հիշադակի ասկային օրը, ցեղասպանության հիշադակը հավերժացնող Երևանի ասկային հիշողության գետրոն ինստիտուտը աշխարհի բոլոր հայերուն գոչկն է հարկանկի դուրք մատուցել ողբերգության անմեղ զոհերու Facebook-ին մեջ։ Ցեղասպանության ասկային հիշողության գետրոն ինստիտուտի Facebook-յան էջով հրապարակված հաղորդակրության մեջ կսվի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Փովանթակ այ ժողովուրդը գնշե հայերութեմ կատարված ցեղասպանության 105-րդ տարելիցը։ Հայերու հետ միասին այդ տարելիցը գնշեն նաև հայ ժողովրդի բարեկամներն աշխարհի տարբեր ձագերուն։ Վաղուց արդեն հայերութեմ կատարված ցեղասպանությունը դուրս եկել է էթնիկական հիշողության, այն է լոկ հայերու նկատմամբ կորզած հանցագործության, զուտ հայկական ողբերգության սահմաններեն։ Այն համամարտկային ողբերգություն է մարդկության թե միրակորցված ամենամեծ չարիքներն մեկը։ Չարիք, որը միջազգային ճանաչման ու դատապարտման նաև հետևանքներու վերացման հարցը արդարության համար պայքարի մաս է։ Անկախ անգե թե ինչպիսին գլա իրավիճակը հանրապետության մեջ ապրիլի 24-ին համաճարակային դեսանգյունեն, անկախ անգե թե հանրապետության քաղաքացիներու առողջության պահպանման եւ անվտանգության ապահովման խնդիրներն ելնելով մարդկանց ազատ տեղաշարժի սահմանափակումները կպահպանվին նաեւ ապրիլի 24-ին թե ոչ։ Գոչ կնենք հայերութեմ կատարված ցեղասպանության զոհերուն, թիմադրողներուն ու վերապրողներուն, հիշենք եւ հարկանք մատուցենք օգտագործելով համացանցի դրամատրած հնարավորությունները։ Այդ նպատակով կոչով գցի մի Հայաստանի քաղաքացիներուն, բոլոր հայրենակիցներուն, հայ ժողովրդի բարեկամներուն, ապրիլի 24-ին Facebook-ի մեջ իրենց օգտատերերու լուսանկարները փոխարինել հադուկ այդ նպատակով ստեղծված հուշային շրջանագի մեջ առնված իրենց հարազատներու, զոհ կամ վերապրող լուսանկարներով, անոր բացակայության բարակային անուն ասկանունով, նաև մի փոքր պատմությամբ անոր կամ անոնց մասին։ Եթե չգան զոհ կամ վերապրող հարազատներ, ապա դեղատրեք ցեղասպանության զոհ արևմտահայ մտավորականներու, հասարակական քաղաքական գործիչներու, ֆեդայիներու, շարքային զինվորներու ու զորավարներու լուսանկարները։ Թերեք արևմտահայության մշակութային ժառանգության քանցերու լուսանկարները, գիսվեցեք արևմտյան Հայաստանի ցեզի հասանելի պատկերներով, և ընդամենը մեկ պարզ քրությամբ. Ես հիշում եմ կամ գհիշեմ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարութենեն գհայտնեն, որ նոր կորոնավիրուսով վարակված 5 քաղաքացիներեն մեկի մոտ առողջական վիճակը գտնահատվի միջին ծանրության, քանի որ ունի ուղեկցող հիվանդություններ։ Մյուսներ առողջական վիճակը գտնահատվի բավարար, մեկուսացման մեջ գտնվող 9 քաղաքացիներու մոտ նոր կորոնավարակին փնորոշ ախտանիշներ չկան։ Քարվաճարի վարակված քաղաքացու շոպման շրջանակը ճշտված է։ Թեստավորման համար նմուշարում իրականացվել է անոր հետ շոպման մեջ գտնվող առաջին խումբի 9 քաղաքացիներեն, որոնց հետազոտության արդյունքները հայտնի դառնան ավելի ուշ։ Գայացավ Փավրակարտիկ ամճանաբարի 535 մետր երկարությամբ հատվածի ասֆալտաբատման դենթերը։ Փավրակարտիկ ամճանաբարն ասֆալտաբատվել է 2019 թվականին։ Ասֆալտաբատման աշխատանքները իրականացուցել է Արալի ընկերությունը։ Ըստ նախագիծի, անցյալի պետք է ասֆալտաբատվեր 2500 մետր ճանապարհ, սակայն ասֆալտաբատվեր է միայն 2000 մետր։ Կարտիկամ քյուղի բնակիչները թշկոհ էին, որ ասֆալտաբատումը չեն հասցուցած մինչև քյուղի դիսակարություններու դուն։ Այս տարի մունիցիպալիտետը մնացած 535 մետրի ասֆալտաբատման համար հատկացուցել է 434-630 լարի։ Այս տարի 4 անգամ 535 մետր երկարությամբ ճանապարհ հատվածի ասֆալտաբատման դենթերը չեր կայացել, քանի որ մասնագետներ չեն եղած։ Հայաստանի մեջ ապրիլի 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավարակման եւս 29 թեփք, հաստատված թեփքերու ընդհանուր թիվը 966 է։ Այս մասին կդեղեկացնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններով վերահսկման եւ կանխարգելման ասկային կենտրոնը։ Գրանցվել է մահվան 1 նոր թեփք, ապրիլի 11-ի դրությամբ կորոնավարակեն բուժվածներու թիվը 173 է, այսինքն մեկ օրվա մեջ բուժվել է 24 մարդ։ Փաստացի բուժվողները 780, բացասական փորձակնությունները 8464, մահվան ելքերը 13. Ըստ Սիրիո մարդու իրավունքներու մոնիթորինգի կենտրոնի, որը տեղակայված է Լոնդոնի Իդլիբի մեջ գտնվող թուրքական ռազմական հենագետերու ընդհանուր թիվը դարձել է 57. 2017 թվականին Անկարան արդեն ստեղծել էր թիդորթական 12 հենագետեր։
Ըստ որոշ տեղեկություններու հակառակ Մոսկվայի հետ պայմանավորվածություններուն ջիհադիստները Հայաթե Տահրիրի Շամ ահաբեկչական խմբավորման անդամները կօգտագործեն թուրքական ռազմական հենագետերը որպես հաբաստարաններ։ Հաղորդված է, որ փետրվարի 2-ին հենար այսօր Իդլիբ տեղափոխել են 5745 թուրք զինծառայողներ։ Այն կնշանակի, որ ներկայիս տարածաշրջանին մեջ գա ընդհանուր առմամբ 29,000 թուրք զինվորական։ Բացի այդ, երկու ամսվա ընթացքին Իդլիբի տարածքին տեղակայվել է 5,000-ին ավելի զրահամեքենաներ, թանգեր և հրեդանի։ Համացայնագրերու գնկման վահեն անցել է ավելի քան մեկ ամիս, բայց անգարան թերևս չի կդարել Ռուսաստանի Թաշնության հետ գնկված համացայնագրերը։ Փոխարենը թուրքական կողմը օգտվելով այն հանգամանքին, որ բոլոր երկրները գբայքարին կորոնավիրուսային համաճարակի դեմ, առաջ կդանի իր զավթաղական քաղաքականությունը հարևաններու նկատմամբ։ Ձեր պերված դեղեկության համացայնը անգային ոստիկանության հադուկ ճոգադ ուսումնասերություններ կատարեր է բատմական արդեվակտեր ու մաքսանենքության վերապերյալ։ Արդյունքին դեղեկությունը ստացվեր է գասկածյալներու վերապերյալ, ովքեր անթիկ արարկա վաճարելու համար կնորդ կպնդրեին։ Ոստիկաններ հանդես եկեր են որպես կնորդներ և հանդիպելով գասկածյալներու հետ հանցանքի բահին ծերպակալեր են հանցակործներուն։ Հաղորդված է, որ թատական վարույթ հարուցվեր է կլանավորված երկու գասկածյալներու թեմ։ Կամերային երաժշտության ասկային գետրոնը Սուրբարության դոնին Facebook-ի երաժշտոնական էջին մեջ կներկայացնի հատվածներ Կոմիդասի Բերլինյան Բադարակեն Երևանի Պետական Կամերային երգչախումբի կատարմամբ։ Դիրիժորը ԵԲԳ եկեղարվեստական ղեկավար և դիրիժոր Հարություն Թոպիկյանն է։ Արմեն Պրեսի հաղորդմամբ առցանց հեռարձակումը հնարավոր կլինի դիտել ապրիլի 12-ին ժամը 20:30-ին։ Ամեն ինչը սկսեցավ, երբ Կոմիդասն Ալեքսանդր Մանթաշյանցի կողմի 1896 թվականին ստացավ Բերլինի մեջ ուսանելու գրթաթոշակ։ Անսովորեց Ֆրիդրիխ Վիլհելմ Համասարանի փիլիսոփայության բաժինը և Ռիխարդ Շմիդտի մասնավոր կոնսերվատորիային մեջ։ Կոնսերվատորիայի երրորդ կուրսին ալ կրեց հայտնի Բերլինյան Բադարակը։ Բադարակը Կոմիդասի վաղ շրջանի լավագույն գործերն է։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ոստան համույթ Վարդի երգ։Սալովագյան պաշտական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։